Աշոտ Բեգլարյան քաղաք Շուշիից 28 տարեկան բնակվում է Ստեփանակերտում 20 թվականից հետո։ Հետո տեղափոխվեցինք արդեն այդ բենզինի պայթյունից հետո տեղափոխվեցինք։ Չէ, միչո բենզինի պայթյունը, դու ինչով էիր զբաղվում? Ծառայություն, ծառայում էի 17 թվականից ծառայում էի։ ԲԲ-ում։ Հա, ԲԲ-ի շարքերում։ 20 թվին որտեղ ես եղել։ 20 թվին եղել եմ Շուշիի հակաօդային պաշտպանությունում։ Ինչև ես վեր չպատերազմնել։ Էլի եղել, որտեղ ես եղել սեպտեմբերի 19-ին։ Ստեփանակերտի մոտ մի հատ գյուղ կար, Քարաշեն գյուղը, այդտեղ եմ եղել։ Ոնց սեպտեմբերի 19-ը սկսվեց քո համար։ Սեպտեմբերի 19-ին ծառայության է դուրս ես գործի։ Պատահական, դենց չենք իմացել։ Դենց ձեների բան սկսվեց, հետո արդեն դենց իմացանք, որ նորից պատերազմը սկսվել է։ Որ դիրքերից իջար, ինչ իր ավիճակ էր արդեն, դուրս պետք է գայիք, ոնց էիք պատրաստվում էդ դուրս գալու։ Դե արդեն խառնաշփոթ էլ, ճիշտ ասած, տենց մարդիկ արդեն ամեն մեկ իր բանով կարիքներով տենան, ոնց են անում, որ մեկը իր ընտանիքը դուրս բերի։ Ամսի 23-ին տենց թեմաներ կար, որ Թուրքիայի մտել են Ստեփանակերտի մեջ։ Հիմնականը մարդիկ իրենց ընտանիքները տանում էին այդ օդանավակայան, որտեղ բան ռուս խաղաղապարները տեղակայված էին։ Հետո տենց արդեն ամսի 25-ին իմացա, որ բենզին է դրամադրում Հայկազովի զորամաս։ Իջել եմ մտել, որ բենզին եկալ եմ, անել ընտանիքս անեմ, որ բերեմ։ Ինչ իր ավիճակ էր այդ բենզինի պահեստի տեղը։ Դե տենց շատ մարդիկ չկային դեմից, հետո կամաց-կամաց արդեն մարդիկ հավաքվեցին, տենց շատացան արդեն, հետո պայթեցրի, բայց չգիտեմ ինչից եղավ, ոնց եղավ, դա չեմ կարողանում պատասխանել, հստակ բան չգիտեմ, էլ դրա վերաբերյալ։ Դու որտեղ էիր այդ պահին պայթյունի։ Այդ չաների վերևը կայնացեի, չաները դրածա բանի տակ, հողի տակ է, էլի դա։ Չան ինչ է, պլան է այդ։ Արբան այլ տարաները, մեծ տարաները, որ կար տարաներ էր նրանց, հետո այդ տարաներից մեկը պայթեց, այս մարդիկ ընկան փոսի մեջ, էլ հագի մարդիկ ընկան փոսի մեջ, ես էլ եմ ընկան փոսի մեջ, հա։ Հետո ես հելա բենզինի մեջ ընկա։ Ես բենզինի մեջ չգիտեմ, երևի չէ բենզինի մեջ չեմ ընկել, ուղղակի բենզինը որ արդեն ինձ կպել է, ոտքի ես արդեն վառվել է։ Արդեն որ ընկել եմ փոսի մեջ, արդեն շալվար չի եղել հաքս, տաբատ չի եղել հաքս, էլ ոչ մի տիպի։ Հետո տենց բան կայնեցի, հելել եմ կայնել, արդեն մարդիկ գոռում էին, բան փոսի մեջ, բանից էլ ցավից, բանից մարդիկ արդեն չէին դիմանում։ Հատո տենց մի կեր բուրս եկա միջից։ Խորը փոսեր։ Մին երևի 4 մետր էլի։ Պայթյունը քեզ ինչ-որ տեղ ա շպրտել, հա։ Գցել եմ մեջ էլի, պայթյունը գցել այդ փոսի մեջ էլի մի անգամից, այդ ուրդ էտ մաները կա տարաների որդեր եղել ա դրած, տարաների գցել ա մի անգամից տարաների մեջ։ Քանի պայթյուն եղավ։ Ես առաջին է որ եղել ա, արդեն երկրորդին չեմ եղել ոնց որ, արդեն ես ինքս ինձ ես հանել եմ միջից, երկրորդին ես չեմ հիշում արդեն։ Կարող այդ բան ես ուշադիր չեմ եղել, չեմ լսել, բայց առաջինը որ եղել ես, առաջինից հետո դուրս եմ եկել։ Շատ մարդիկ կային, բայց մեջ չէր, ահագի մարդիկ կային։ Ձերքերդ, ոտքերդ են, հա, այրվել։ Հա, ոտքս է եղել, խոր եղել, ձախի ոտքս խորն է եղել, շատ է եղել խորը, աչս էլ է եղել խորը, ուղղակի տենց բժշկուի բաբայինը այվասքաբանականի փոխտնօրենը,
ասած ես անկանեմ։ Բա ոնց հասար դու հիվանդանոց։ Ես այդտեղից հելել եմ այդ փոսից, մի 600 մետր տեղ ես շարժվել եմ ինքնուրույն։ Գնացել եմ մեր զորամասի Չուշի հակաօդային պաշտպանությունից, կամու համբարձունում կարի անտեսել եմ, ինքը ինձ ճանաչել է, որ ես եմ։ Բռնել է ձեռիցս, 20 մետր առաջ եմ գնացել, հետո քերս ընդ է կայնացա եղել։ Հետո տենց քերս տեսա, ասի, օգնի թանկ առաջել, ինչքան առաջ է թանկ, որ թան հիվանդանոց։ Հետո տենց նստեցին, մետ ավտո կար, բանակի ավտո էր։ Նստեցի բանակի ավտոն, մանդելի կուզովի մեջը։ Բարձրացին հետ է պարկեցի, հետո գնացինք Խոյալու, բանը, գոսպիտալ ունեինք ընդ է, զինվորական հոսպիտալ, հա, Իվանյան։ Դե գնացինք այդ Իվանյանի հողոնը, հոսպիտալը։ Ես արդեն տաբատը չի եղել հաքս, մենակ հեռախոս է եղել, այդ ջեպիս մասը կախված, բայց բան չէ, կոշի բան չի եղել հաքս, ոչ մի տիպի, մենք բան եղել հաքս, կուրտկա եղել, ինքը բարակ կուրտկա եղել։ Ինքը արդեն որ բեզին ասես կպել այդտեղ, արդեն չէի պոկում, էլ էսենց, իսկ չէի կարող անել հաքիցս, արդեն մատերես չէի աշխատը ոչ մի տիպի։ Մյա տղակա, տենց ասի հանի, ասմա չեմ կարող ախպեսախ կպածա ձերը ես, ասմա ես չեմ կարող անում, էլի ոչ մի տիպի օգտագործեմ մատերես։ Ես մի ձև ինձ սենց հանեցի, որից հետո անձևը սկսեց, անձև է կարել ուժեղ։ Իվանյանից հետո տեղափոխվեցիք Հայաստան։ Իվանյանից մի օր մնացինք Իվանյանի հոսպիտալում, հետո ամսի 26-ին տեղափոխեցին Իվանյան օդանավակայան, բանը ռուս խաղաղապարների ընդեկ կայնացեին, միջնորդում էին։ Ինչքան մնացիր։ Մի օր մնացել եմ, ամսի 25-ին մնացել եմ ընդ է, ամսի 26-ին արդեն տեղափոխել են Սիսիան, ստե ուղաթիռը, հետո Սիսիանից մերոնք մեր, արդեն մեր աշխատողները ստե հասել են ընդ է, նույնց ուղաթիռը բերել արդեն Երևանին, կապած չգիտեմ ինչ օդանավակայան կա ուրիշ, դա արդեն իջել են, հետո արդեն շտաբ օգնությունով տեղափոխել են հայվասկաբանական կենտրոն։ Ոտքը Երևանում են հեռացրել մակները։ Հա, հա, մեր մոտ ոչ իման ամպուտացիա բան ընդ չեն արել, սա ինչ եղել ա ստեղ են հիմնականը։ 26-ին որ եկել եմ, երևի հաջորդ օրը օդկուս են ամպուտացիա արել, այնքանով հետո արդեն մատերիալս ընդ շանակ, դու արդեն բանը պլաստիկ վիրաբույժություն է, բան սենց են, չգիտեմ ոնց պատասխանեմ, չեմ հիշում արդեն ինչքան բան է արել։ Ճիշտն ասած, այդ փոսի մեջ, այդ տարաները, որ բայթն անգել եք մեջը, իմ մոտ երեմին, եթե չեմ սխալում, 7 հոգի մարդ կա իմ մոտս, մարդիկ փորձում են փրկվեննե, մեկը գլուխ կողը մեր էս մտցնում է սենց թևիս տակը, մեկը ոտքերիս տակն է անանում, որ կարակ իրան շատ չկպնել, ուզում են փրկվել մարդիկ։ Հետո մի հատ կնիկ կա մոտս, տենց երեմին 55-ի կարիքի մի հատ կնիկ կա մոտս, սա արդեն հայհոյում են բան, մարդիկ արդեն ցավից չեն դիմանում, էլ ոչ մի դիպի։ Այս կնիկը սուս իրա համար չգիտի ինչ անի։ Սենց ձեռից բռնել եմ, այդ ձախի ձեռով բռնել եմ իրա ձեռից, աջի ձեռով մի հատ արմատուր կա, սենց բռնեմ արմատուրից, քաշեմ, այդ կոնոշտեն օգնեմ, հանեմ էլ իմ հետ։ Արմատուրից որ բռնեցիս, մատերիս ինքը արդեն հալա, այդ չկարողաց այդ կոնոշը հանեմ, բայց թե հիմնական ես չեմ տեսել, նաև մարդիկ ոնց եմ ախանում, էլի այդ ժամանակ արդեն ես ինձ երկուս հայասքեն էլ առաջուս, հա, սենց տեսել եմ իմ պայն ամեն ինչ մտածել եմ։ Մի օրբեյում երևի մի ժամը բան տենց մտածել եմ, բա ամեն ինչ ասել եմ մտքովս էլ, հետո տենց ես սելել եմ իմ ուժերով, ինձ ոչ մեն չի օգնել, տենց հանելուց, այս միջակում ես սելել եմ։ Մինչև դեկտեմբերի 22-ը մնացել եմ հայվասկաբանականում, հետո արդեն նորից մինչև հիմա բուժումները շարունակում եմ, հունիսի 6-ին գնացել եմ զինվորի տուն, վերականգնողական փուլ ստանալու համար, վերականգնողական փուլս անցել եմ ընդ է մի ամիս 20 օր, մինչև հունիսի 26-ը անցել եմ, պրոտազավորման հարցը եղել արդեն,
քիչ-քիչ փորձում եմ քայլել։ Պապատ է լա իրվել։ Հա, պապան է լա իրվել, իրանը ոտերի մասն է եղել, հիմնականը, ինքն էլ աստե, իրին ամիս բան պարկ, ամիս կես պարկ է լա հիմանդանոցում, ինքը բայց նորմալ է իր հետ։ Բայց դուք իրար հետ չէիք դեպքի վայրում։ Չէ, ես չեմ իմացել, որ ինքը անդեյա։ Ես չեմ իմացել, որ ինքը անդեյա։ Բայց դա ոնց իմացար, որ արդեն նույն վայրում եք եղել, ոնց հանդիպեցիք։ Հոպարիս հետ եմ ես իջել, հոպարիս իջնում էր, ես իրան տենց ավտոն կայնացրի, ես իրան ստա իջա, հոպարիս գիտեի, որ անդեյա հերիս, ես ուղղակի չեմ իմացել։ Հետո տենց իմացանք եկան իմ մոտ տեսակցության, ես տեսան, բայց մինչև այդ բանը այսքան վիրահատություն ես բանած ամպուտացիա բանը, ինչ ես շատ բանը ես լավ էի ես գումել, եվ ոչ միայնակ տենց հա ցավ էի ունեի հիմնականում, բայց լավ էի, ինձ որ տեսան, ասին լավ այդ բան չկա էլի, ման շատ չմտածեք էլ, ոչի բան չկա, դա հետո արդեն չմնացա, թե խորացա բան, վերքի բան, ամպուտացիան արդեն եղավ էլի։ Հիմա այդ մատները չես կարում շարժես։ Այս մատերիս մասը պիտի վիրահատեն, բայց ասեցին երբ չէ աշխատելու, ուղղակի պիտի վիրահատեն շուտ ձեր ֆիքսեն, ինչ-որ հարմար դիրք էլի, օրինակ կարողանամ ինչ-որ բան, ես նորմալ կարողանամ ֆիքսել ես։ Օրինակ բութ մատս աշխատեմ, մնացածը չի բացվում ոչ մի տիպի։ Պիտի վիրահատեն տենանք, որ աշխատին ինձ է հագին կոգնի են ես իմա տերես։ Սենց են եմ էլ, փորձում եմ իշվում բանով ինձ օգնեմ, օգտակար են եմ։